աշխատանքը ոնց եք գնահատում։ Կառավարության շատ լավ, շատ լավ է։ Ամենաշատը ինչից եք գոհ։ Ամեն ինչից, համարյա ամեն ինչից գոհ ենք, ամեն ինչից շատ գոհ ենք։ Խաղաղությունը, ապահովագրությունը ինչ կթվարկեք։ Խաղաղությունը, ապահովագրությունը, մարդասիրությունը, նախկին ժամանակները հիշելով մի ինչ որ ապահովագրված ենք ամեն ինչից, գոհ ենք։ Ինչ ծառայություններից եք օգտվում։ Պետության տրամադրած նկատի ունեմ։ Ապահովագրությունից հարկ եղել է օգտվեք։ Այո։ Ամենաշատը ինչից եք գոհ։ Ամեն ինչից։ Ես աշխատում եմ, որ ցանկացած մի փոքր բանն էլ վերցնեմ դրական, որովհետև մարդու մեջ պետք է եւ մարդու եւ շրջապատում երևույթի մեջ պետք է տեսնես ամենալավը, ամենաչնչինը, որպեսզի կարողանաս ճիշտ ապրել, որ սիրենք իրար, որ ուշադիր լինենք, որ կարողանանք կառուցել։ Իսկ ամենափոքր բանից է սկսվում այդ բոլորը։ Շնորհակալ եմ ամեն ինչից։ Օրինակ, այն բարեփոխումները, որ արել է վարչապետը, Այո, օրինակ իմ հայրենիքում Շամշադինում 3 թե 4 արդեն բան ունենք, ճանապարհ ունենք, որը որ հրաշք սարքված է, եւ մեր ժամանակն է կրճատվել, եւ մեր տեսարանները, եւ տուրիստական բանը կառուցվել, Մուրղուս-Սարովա ճանապարհը գնում Թթու ջուր, եւ Գանձասար, Իծաքար, այդ ճանապարհները բոլորը սարքված են, եւ դրա համար անչափ շնորհակալ ենք։ Այն Հուսահատություն ունեք, որ կընտրվեք այս Ես մեծ հույսեր ունեմ, իհարկե, իհարկե։ Դրա համար ենք ապրում եւ պայքարում։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։